Նայրան դեռ ռուսանող է, բայց մաքուր եւ գրական հայերենի նշանակությունը լավ է գիտակցում։ Որպես հայերենի երիտասարդ պաշտպան 2 ամիս շրջել է Երևանում եւ մայրաքաղաքը մաքրել լեզվական սխալներից։ Մասնակիցները Երևանում գտնվող լեզվական սխալները նկարում են, փորձում են ճիշտ տարբերակները ներկայացնել։ Մենք փորձել ենք ոչ միայն նկարների միջոցով, այլ նաև տարբերակներ, 2 տարբերակ ներկայացնել եւ ցույց տալ, թե որն է ավելի ճիշտ։ Ամեն հայլափողի լեզվական սխալների կարելի է հանդիպել Facebook-ում։ Լեզվի երիտասարդ պաշտպանները մեծահոգի են, սխալվողների անունները չեն տալիս, բայց ասում են, նրանց մեջ շատ են քաղաքական գործիչները։ Լեզվական սխալներ գտել ենք շատ հայտնի մարդկանց, անգամ քաղաքական գործիչների եւ այլ հայտարարություններում, սակայն այդ նկարները տեղադրելիս փորձել ենք այնպես անել, որպեսզի չերևա, թե ով է այդ սխալը թույլ տվել։ Այսօրվա լեզվավիճակով անհանգստացող մի խումբ մարդիկ այսօր հավաքվել էին Գիտությունների ակադեմիայում։ Խորհրդակցությունը մի նպատակ ուներ՝ հայերենը դուրս բերել ճահճից, որտեղ լեզուն հայտնվում է ամեն օր։ Ոչ հայերեն, հայոց լեզու, ռադիոյում, հեռուստատեսությունում, տպագիր ու էլեկտրոնային մամուլում եւ ամենաշատը բանավոր խոսքում։ Մեկը մյուսից արագ ծնվող ու մեռնող լեզուն պաշտպանող կառույցներ եւ միանման աշխատանք, այսպես է բնութագրում լեզվի վիճակը լեզվաբան Յուրի Ավետիսյանը։ Պետական ատյաներից սկսած, լրագրողներից վերջացած, խոսում եմ մի հայերենով, որը երբեք չպետք է հանրային լսարան ունենա։ Եթե պաշտոնական այրը խոսում է պետքայով, կարամ, իրանք, խոսամ, ես լեզուն պետք է բացառեմ։ Լեզվաբան Նարինե Դիլբարյանը գիտի լեզուն փրկելու տարբերակը։ Այո, պետք է տուգանվեն։ Ասում են, ծխելու համար նրան տուգանեցին։ Ես էլ իհարկե կարծում եմ, որ ծխելը սարսափելի վտանգավոր երևույթ է, բայց վատ հայերենով խոսելը ավելի սարսափելի երևույթ է։ Լեզվաբաններին անհանգստացնում է պաշտոնյաների խղճուկ հայերենը։ Դիլբարյանն առաջարկում է բարձրաստիճան պաշտոնատար անձանց էթիկայի հանձնաժողովինքից ունենալ լեզվի պաշտպանության հանձնաժողով։ Պետք է գնահատի մարդկանց, որոնք ասում են թրջել եմ, եւ այլ տիպի անհեթեթ կառույցներ, եւ նրանք բարձրաստիճան պաշտոնյաներ են։ Կամ չմեկ հարցազրույցի, չէ, պետք է զգուշացնել հարցազրույց տվողին, տվյալ անձին, որ դուք չխոսեք մեզ մոտ, մեր հեռուստատեսությամբ, այո, չասեք պետքա, պտի, խի, գնումա, ասումա, գոնե այդքանը կարելի անել, ենթադրենք։ Լեզվաբանները գիտեն խնդրի արմատը։ Դեռ դպրոցում հայերեն սովորելու փոխարեն միասնական քննությունների բեռից ազատվելու համար աշակերտները սկսում են շուտ ասելուկի պես անգիր անել շտեմարաններն ու դրանց պատասխանները։ Արդյունքը օրեր առաջ կատարվածն էր։ Հայերենի միասնական քննությունից անբավարար էր ստացել դիմորդների 20%-ը։ Շտեմարանում զետեղված են բառը, որ ես, օրինակ, որ երևի կյանքի մեր վերջին հանգրվանում ենք արդեն, երբևէ չեմ գործածել։ Ինչու պետք է աշակերտը տարապելով, չարչարվելով բառերի մի ամբողջ շերտ սովորի, որը երբևէ չի գործածելու։ Իս նպատակը ո՞րն է, ենթադրենք ջախջախել եւ ցույց տալ, որ դպրոցները մեր Աքիլեսյան գարշապարն են։ Գործող թեստային համակարգին մասնագետները դեմ չեն, դեմ են քննական հարցերին, որ նախատեսված են ոչ գիտելիք ստուգելու, այլ աշակերտին տապալելու համար։ Լիլիթ Խալաթյան, Էմիլ Տեշտերյան, Հայլուր։